Բայց եթե այդքան խոսում եք Փակթվի մասին, հարգելի վերադառնալով արդեն ինչպես շատ դեպքերում մեր ընդդիմադիր գործընկերներն, եթե այդքան խոսում եք այդ Փակնիստի մասին, սիրելի գործընկերներ, ես ձեզ կխնդրեմ այդ դեպքում պարզ խոսել, թե ինչ էիք ասում 10 թվականի վարչատարածքային բաժանման օրենքի մասին։ Այստեղից ասեմ եւս մեկ անգամ արդեն բաց նիստով հայտարարել դրա մասին, թե դուք ինչ էիք հայտարարում այդ նիստի մասին։ Այդ վարչատարածքային օրենքի մասին 10 թվականի։ Հայտարարել ու հետո նաեւ դրան հակադարձ հնչած արգումենտները հայտարարել, ու ոչ թե էլի, որ այնտեղ մի հոգի կա, որ ձեր խմբակցությունում, որ շատ հայտնի է իր վասկային առաջնություններում այդպես բարձր զբաղեցրած տեղերով ու թիկունքներից խոսալով մարդկանց, ոչ թե գնա ու հոխորտա մարդկանց թիկունքից։ Բայց մյուս կոնտեքստով էլ արդեն, երբ որ մեր մյուս ընդդիմադիր գործընկերը այստեղից արդեն որ երրորդ անգամ իմ համար ինչ է աբսուրդային, է խոսում է նրա մասին, թե իբր Հայաստանի իշխանությունները Հայաստանը տանում են ուկրաինացման սցենարով, Հայաստանը Ուկրաինա են սարքում, Հայաստանին Ուկրաինայի ճակատագիրն է սպասում, ու այս կոնտեքստում ես ամեն անգամ ուզում եմ ուղղակի մի հարց տամ այդ մեր գործընկերոջը, կարող կա ինչ-որ ինֆորմացիա ունի ինքը Հայաստան-Ռուսաստան ինչ-որ ռազմական կոնֆլիկտի մասին մոտալուտ, կարող է իրան ինչ-որ բան են ասել, ինքն էլ տենց չի ուզում դա ասի, որտև այն կոնտեքստը, որով ինքն է խոսում Հայաստանի ուկրաինացման մասին, այդ կոնտեքստը հետևյալն է, ռազմական բախում Ռուսաստանի հետ։ Ինձ թվում է աբսուրդ է, որ Հայաստանի Հանրապետությունը ինչ-որ մեկը կարող է պատկերացնել, որ պիտի նախաձեռնի նման ռազմական կոնֆլիկտ Ռուսաստանի հետ։ Այդ պարագայում ես չեմ հասկանում, թե ակնհայտորեն Ռուսաստանի շահերի պաշտպանության դիրքերից ամենաշատ հանդես եկող այդ քաղաքական գործիչը ինչի է ամեն անգամ գալիս ու ասում, որ Հայաստանին ուկրաինացման սցենար է սպասում։ Այդ ի՞նչ Հայաստան-Ռուսաստան ռազմական կոնֆլիկտի մասին է խոսքը, որ անընդհատ այստեղից խոսում է։ Մի՞թե աբսուրդ չի դա, սիրելի գործընկերներ։ Ու առհասարակ, ես ձեզ ևս մեկ անգամ այս հարցը մի քանի անգամ տվել ենք տարբեր ձևաչափերով, հարցազրույցների ձևաչափերով, բանավեճերի ձևաչափով չի ստացվել, որովհետև 21 թվականից ի վեր ձեր խմբակցությունից եւ ոչ մի պատգամավոր այդպես էլ չի համարձակվել ինձ հետ բանավեճի գալ, բայց այնուամենայնիվ այդեպ ևս մեկ անգամ այդ հրավերը կխնդրենք, որպեսզի նորից լինի ու սիրով կգանք այդ բան։ Ես միշտ իմ պատրաստակամությունը հայտնել եմ առնվազն, ևս մեկ անգամ ուղղակի ասում, հայտարարեք այն մասին, որնա Հայաստանի ձեր պատկերացրած տարածքային ամբողջականությունը։ Պարզ ուղիղ հայտարարեք, քանի 1000 քառակուսի կիլոմետրը Հայաստանի Հանրապետությունը։ Սա մեկ հարց։ Երկրորդը, երբ որ 20 թվականից հետո 21 թվականից մասնավորապես սկսած դուք մեզ պարբերաբար մեղադրում էիք, թե իբր Հայաստանի իշխանությունները պատրաստվում են միջանցք տալ, մենք ասում ենք Հայաստանի իշխանությունները ոչ մի պարագայում չեն պատրաստվում միջանցք տալ, ու հակառակը դա ընդդիմության նախընտրական թեզն է, միջանցք տալը, որով ընդդիմությունը փորձում է հաջողանալ այն մարդկանց, ովքեր իրեն կարող են բերել իշխանության։ Դուք դա ամեն կերպ փերքում էիք։ Վերջերս ձեր ընդդիմադիր գործիչներից մեկը, այս խմբակցության առաջնորդներից մեկը, արտախորհրդարանական Էդուարդ Չարմազանովը պարզ հայտարարեց, ասեց, միջանցք եղած, ի՞նչ է, որ չեք տալի։ Այդտեղ Ղարաբաղը չէր հայաթափվի, պարզ հայտարարեց, ինչը փաստացի եկավ ապացուցելու մեր այն թեզը, որ երբ որ դուք մեզ մեղադրում էիք միջանցք տալ ցանկանալու մեջ, դա իրականում ձեր նախընտրական թեզն էր այն մարդկանց համար, ովքեր պիտի ձեր պատկերացմամբ ձեզ իշխանություն տային։ Հիմա ևս մեկ անգամ ես հայտարարում եմ, սիրելի քաղաքացիներ, հարգելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետության ընդդիմությունը առնվազն խորհրդարանական իր առաջ ունի 2-3 նպատակ։ Առաջինը՝ Հայաստանում հասնել հակասահմանադրական իշխանափոխության, ինչի մասին հայտարարել է Իշխան Սաղաթելյանը։ Երկրորդ՝ դրանից հետո տալ միջանցք Ադրբեջանի Հանրապետությանը, ինչի մասին հայտարարել է Էդուարդ Շարմազանովը, եւ երրորդ՝ Հայաստանը մտցնել միութենական պետության մեջ, ինչի մասին այսօրվա դրությամբ դեռ ոչ մեկ չի հայտարարել, բայց ես ձեզ վստահաբար ասում եմ, որ առաջիկայում անպայման կհայտարեն, չնայած Ռոբերտ Քոչյան այնուամենայնիվ հայտարարել է, լավ հիշեցի։ Երեք նպատակ՝ հասնել իշխանափոխության, տալ միջանցք, մտնել միութենական պետություն։ Ցանկացած բան, որ խոսում է Հայաստանի Հանրապետության ընդդիմությունը, այդ կոնտեքստումը, ցանկացած գործողություն, որ Հայաստանի Հանրապետության խորհրդարանական ընդդիմությունը անում է, այդ նպատակովա և միտվածա այդ քայլերի հաջողությանը։ Շնորհակալություն։